3000-ը դա մեր վերջի շրջանում Հայաստան եկածների 3% եւ հաշվի առնելով որ ընդամենը մի ամիս է անցել, դա փոքր ժամանակ չի։ Եվ այսպիսով կարելի ասել, որ սա արդեն բավականին մեծ թիվ է մի ամսվա համար, հա, մի ամսվա մեջ 3% է արտագաղթել, այսինքն մի տարվա մեջ կարող է շատ ավելի մեծ թիվ արտագաղթել, եւ սա շատ լուրջ վտանգ է ոչ միայն այն առումով, որ ժողովրդագրական կորուստ կունենանք, այլ առաջին հերթին արցախահայության կորուստի պատճառով, որովհետեւ վերջին հաշվով Հայաստանը իմ համոզմամբ պետք է ձգտի Արցախը վերադարձնի, եւ նաեւ դրա համար պետք է, որ արցախցիները մնան Հայաստանում։ Պարզ է, որ պատշաճ իհարկե պայմաններ չկան եւ այլն, եւ դա անհնար է որ լիներ, որովհետեւ միանգամից բավականին մեծ հոսք է եկել, ոչ մի նախապատրաստական աշխատանք չի կատարվել, եւ այդ հոսքը տեղավորել են շատ դեպքերում ինչ որ դպրոցական, օրինակ մարզասրահերում եւ այլն, պարզ է, որ ընտանիքների համար դա շատ վատ պայմաններն են, եւ սա իհարկե չորկազարմային պայմաններն են, պարզ է, որ սա շատերի համար անընդունելի է, բայց հարցը դա չի, վերջին հաշվով եթե նրանք իմանային, որ եթե արցախցիները իմանային, որ իրանք ունեն հնարավորություններ հաստատվելու հետագայում, ապա իմ կարծիքով չէին արտագաղթի, գուցե մի ժամանակ կսպասեին։ Ստեղ հարցը հետևյալում է. Նրանք նախ հերանակարը չեն հասկանում, շատ հաճախ իշխանամետ քարոզիչները արցախցիներին մեղադրում են ինչ-որ բաներում, շատ հակաարցախյան տրամադրություններ են տարածում, շովինիստական տրամադրություններ են տարածում, եւ ցածր կրթությամբ խավերը դա ընկալում են եւ սկսում են կրկնել, եւ աօրյա շփման մեջ արցախցիները մի կողմից ստանում են շատ դրական վերաբերմունք հայաստանցի հայերից եւ շատ հաճախ լուրջ արիակցություն, մյուս կողմից շատ հաճախ դժգոհություն, մեղադրանքներ եւ ատելություն։ Իսկ երրորդ հանգամանք է, որ ընդհանուր ռազմավարություն, բնակեցում եւ այլն, դա չի մշակվել եւ չի մշակվում, այսինքն ընդհանրը կառավարությունը փորձում է այս պայդրությամբ այս մարդկանց սոցիալապես ապահովել, ինչ որ չափով մեղմացնել հետևանքները, բայց խնդիրը չլուծել, եւ այստեղ հարցը միայն այդ մարդկանց խնդիրը չի, այլ նաեւ առհասարակ Արցախի խնդիրն է, այսինքն օրինակ մի գյուղը ամբողջությամբ բնակեցվի էլի մյուս գյուղում, օրինակ Հայաստանում կիսալեկված մի գյուղ գտնվի, որտեղ նման կլիմայական պայմաններից ելնելով բնակեցվի ամբողջությամբ մի Արցախից գյուղը, հա, այսա կներ շատ ավելի ճիշտ քաղաքականություն, եւ ստեղծվեին պայմաններ հենց իրենց տնտեսության համար, այլ ոչ թե որպեսզի իրանք որպես միգրանտ ապրեն Հայաստանում, հա, սա շատ կարեւոր է։ Եվ այստեղ ես չեմ տեսնում աշխատանք, ես տեսնում եմ, հա, ինչ-որ սոցիալական ապահովություն, ծախսեր կան, բայց սա չի նշանակում, որ հարցը լուծվում է։ Չորրորդ հանգամանքը, արցախցիները շատերը ի տարբերություն հայաստանցիներից Ադրբեջանի այդ ռազմական մեքենայի հետ շատ են բախվել ու արդեն հասկանում են, որ Ադրբեջանը չի ուզում դադարեցնի ագրեսիան Հայաստանի նկատմամբ։ Եվ իրանք վախենում են, շատերը ունեն մտավախություն, ես հիմա չգիտեմ քանի տոկոս, բայց ունեն մտավախություններ, որ կարող է իրանք նաև Հայաստանում ապահով չլինեն, հատկապես Սյունիքում, հա, եւ նաև Վայոցում, եւ այսպիսով շատերը վախենում են, որ նորից նույն վիճակում չհայտնվեն, եւ այդ պատճառով են արտագաղթում։ Եւ վերջին 5-րդ հանգամանքը դա այն է, որ իրենց մոտ ամեն դեպքում հիմա էլ բավականին բարձր սպասելիքներ կան, շատերը շատ ավելի շատ են ուզում եւ այլն, եւ պարզ է, որ ինչ որտեղ Հայաստանը ուղղակի այդ սպասելիքներ չի կարող բավարարել, այսինքն այդ դժգոհություն, նեղացվածություն, այսինքն սեփական վերաբերմունք որոշ դեպքերում ազդում է եւս որոշման վրա, այսինքն այս 5 պատճառը իմ կարծիքով ազդում է, որպեսզի նրանք արտագաղթեն, եւ ցավոք սրտի կա վտանգ, որ այդ արտագաղթը շարունակվի եւ նույնիսկ մեծանա, այսինքն այստեղ միայն կոչերով հանդես գալ, մարդկանց կոչել, որ իրանք չգնան, սա ելք չի։